Հասելեք ես դեկտեմբերի 21 թվական բարձրագույն դասական խորհրդի որոշում։ Երևան քաղաքի առաջնահերթելի ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Գրանե Մազմանյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ։ Բարձրագույն դատական խորհուրդը հետևյալ կազմով նախագահ Ջանգիրյան, Մասնակցության Բեկվեզյանի, Խաչատուրյանի, Մարկյանի, Մելիքջանյանի, Միքայլյանի, Մխիթարյանի, Չիչոյանի, Քոչարյանի, Արտարադարձության նախարարի Տեղական Թումանյանցի, Արտարադարձության նախարարի ներկայացուցիչ Հարությունյանի, Երևան քաղաքի առաջնահերթելի ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Մազմանյանի, Կարգավորության Շիլաջյանի, Դարանված նիստում քննության առնելով Արտարադարձության նախարարի Երևան քաղաքի առաջնահերթելի ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Գրանե Մազմանյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդությամբ Բարձրագույն դատական խորհրդին դիմելու մասին 21 թվականի հոկտեմբերի 27-ի T80 որոշումը ուտիս ներկայացված փաստաթղթերը և ղեկավարելով Սահմանադրության 175-րդ հոդվածի առաջին մասի 7-րդ կետով Հայաստանի Հանրապետության դատական օրենքի Սահմանադրական օրենքի 94-րդ հոդվածի 6-րդ մասով 154-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով և 156-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետով 155-րդ հոդվածով և դատավորին վերաբերվող ենթադրյալ կապման պահին գործող խմբագրության Հայաստանի Հանրապետության դատական օրենքի 154-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով Բարձրագույն դատական խորհուրդը որոշեց Արտարադարձության նախարարի միջնորդությունը Երևան քաղաքի առաջնահերթելի ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Գրանե Մազմանյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ մերժել որոշում ուժի մեջ է մտնում հրապարակման պահին և վերջնական է այս տորագրել են Բեկվեզյանը, Մակյանը, Միքայլյանը, Մխիթարյանը, Չիչոյանը, երկու ընկերներ Քոչարյանը և Խաչատուրյանը ներկայացնելու են հատուկ կարծիք որոշման պատճառաբանական և եզրափակիչ մասերի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Բարևեք նստեք։